չի ասում, Հա,
Հարգելի ուրեր, գործընկերներ, մենք ճուշացում մեր հանդիպումն տեսվածից, բայց որ առնում ենք նաև դերևս ախ, որովհետև տեղի եմ, որ ընդունարում կան, պետք է հաղթեն ազգային ժողով գործելու գործը, այդուհանդերձ հիմա ովքեր որ գրան, օրվա 120 գրանց լիքը ավելի հիմա ես պատգամամ կան աշխատանք կարգով նաև ակտիվ ունեմ լսումներ բոլորի ազգային ժողովին եկել մեկ ընթացակարգային հարց բոլոր հյուրերի համար, ովքեր հատկապես հյուրներից են գործել, այս հատվածում մենք փաստաթղթեր, օրենքը, հայեցակարգ, որը մեր քննարկանում Կուսակցությունների օրենքի եւ այսօր բոլոր ովքեր չեն վերցրեք, վերցրեք այդ փաստաթղթերը մեր խոսակցությունը ավելի կոնկրետ եւ առարկայական դարձնելու համար։ Մի քիչ այս լսումների մասին։ Այս եկեք մենարկելու Կուսակցությունների Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքը, նրանում խնդիրները եւ այն բարեփոխումների շրջանում, որ աշխատանքի խումբը անցած երկու շրջանների ընթացքում ուրվագծել։ Քանի որ առաջ շարժում ենք, որ ունենանք այս լայն կարգով հանրներ, նախկինում լայն քննարկումներ ունեցել առավելվակների կապված, կուսակցությունների ֆինանսների կապված քննարկում եղել եւ բոլորի համար առանձնացում ենք ունեցել կուսակցությունների ներքին ժողովրդության եւ մասնակցության եւ այլն։ Եվ անպայման նշել, որ լսումների մասնակցելու համար ազգային ժողովրդական զանգահար արդարադատություն գված յուրաքանչյուր կուսակցության պատասխան համար եւ հրավիրել կարևոր մեծ կարևոր է, որ կուսակցության օրենքը քննելիս խոսակցություն լինեն արտախոհանական կուսակցությունները անկախ նրանից թե որքան ակտիվ է, որքան գործող մենք դերենք այս հնարավորության մասին։ Մի քանի բառների մասին համբերություն չեմ չարաշահի։ Մեր իշխանությունում կուսակցություններին մենք կարող խոսել բազը վերջին 30 տարի մասին, ընթացքում, որի կեսից ավելի եղել է իրականություն, որ մեկ կուսակցություն է պետող եղել, դա եղել յուր է, դա տեղի դեֆակտ եւ 70 տարիների կուսակցական հայցան իշխանությունը իր ազդեցություն է ունեցել հասարակության առումներում, որովհետեւ կուսակցությունը դախ միջև ունի նեգատիվ կոնոտացիա երանգներ։ Ավելին որ այդ 100 երբ որ 40 տարի վերջին տարիներում արդեն բազմակցական համակարգիչներում նորի բազն 3 տարի կեսի ընթացքում անություն էր որ գոյություն է կուսակցություն է օրինակ նաև ոչ այնքան օրինական հաստատելու իր իշխանը եւ
ազդեցությունը, այդքան նաև ուղղակի հակազդեցությունը եւ 2018 թվականի ապրիլ-մայիսի հեղափոխությունը իմ կարծիքով դա հենց այդ ազդեցության շատ ուժեղ եւ տեղին պատասխաններ հակազդեցություններ։ Եվ այդ հեղափոխության դասը այն է, որ Հայաստանում հնարավոր չի լինելու հաստատել մեկ անձի, մեկ ուժի գերիշխանություն, ամենաթափանց եւ ամեն ինչ որոշող։ Եվ այդ հեղափոխության նաև դասը այն է, որ պետք է փոխվի նաև հաստատված խաղի կանոնները, նաև ֆորմալ խաղի կանոնները առայն, որ հաղթողը ստանում է ամեն ինչ, այսինքն զրոյական արդյունքով խաղ, որ ամեն ինչ կամ ոչինչ։ Հայաստանի քաղաքական համակարգում այդպիսի ուժերի հարաբերակցություն ունենալը, պատկերացնելը, որ դա նորմալ իրերի բնույթն է լինելու, նորից իմ կարծիքով իրատեսական չի, որտեղ անցած 30 տարիները նորից ապացուցել են, որ Հայաստանում հասարակությունը, երբ որ քվեարկում է կուսակցությունների կողմից, չի եղել այնպիսի դեպք, որ մեկ կուսակցություն, 95 թվականից ունենք համամասնական ընտրակարգ, որ մեկ կուսակցություն բնական ճանապարհով ստանա ձայների մեծամասնություն 50%-ից ավելը։ Միակ բացառությունը դա 2018 թվականի դեկտեմբերի ընտրություններն էր, որ նորից կոնկրետ շատ դրամաբանություն եւ ավելի շատ բացառություն է, քան օրինաչափություն, եւ դա պայմանավորված էր նույն հեղափոխության եւ այդ հեղափոխության մանդատի, ուժեղ մանդատի հետ, որի արդյունքով եւ ձևավորվել է այսօրվա ազգային ժողովը, եւ այս ազգային ժողովի խնդիրն է հենց վերափոխել այդ խաղի կանոնները։ Իսկ այդ խաղի կանոնների մի կարևոր մասն է նաև այս ընտրական ամբողջ փոփոխությունների համակարգում մի մասն է նաև կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունները։ Ես երկու նախադասությամբ նաև կուզեմ բացատրել տրամաբանությունը, թե ինչ ենք մենք այստեղից սկսում, որովհետև ընտրական բարեփոխումների մասին ազգային ժողովը նոր ընտրված, ազգային ժողովի խոսակցությունները մենք սկսել ենք ծավալել մարտ ամսից սկսած, կարելի ասել ազգային ժողովի ձևավորման հաջորդ ամսվանից։ Եվ ինձ էլ առանձին էտապներում աշխատանքի տեմպը դուր չի եկել, այդուհանդերձ մենք հիմա արդեն հասել ենք մի փուլի, երբ որ մեր գործընկերների հետ, այստեղ ես հղում եմ կատարում ընդդիմադիր ֆրակցիաների հետ, մենք պարբերաբար նախ ունենք գործողությունների պլան եւ հերթականություն, առաջնահերթություններ եւ ունենք պարբերական հանդիպումներ եւ ունենք նաեւ ֆորմատ, որտեղ ներգրաված են բացի խորհրդարանական խմբակցությունները, նաեւ հասարակական կազմակերպություններ եւ որոշակի պարբերականությամբ նաեւ արտախորհրդարանական ուժեր եւ մեծ հաշվով նաեւ առաջարկությունների համար հարթակ եւ խողովակ է ստեղծված բոլորի համար, բոլոր քաղաքացիների, բոլոր հետաքրքրվածների համար։ Ինչու կուսակցությունների մասին օրենք եւ քարոզարշավ, որովհետեւ նորից համատեղ քննարկումների ընթացքում մենք եկանք այն եզրակացության, որ որքան էլ որ ֆունդամենտալ են ընտրակարգի հետ կապված փոփոխությունները, որոնց շուրջ էլ մեծ հաշվով կա բավական միասնական մոտեցում, նույն ռեյտինգային, այսպես կոչված համակարգի փոխել անհրաժեշտության հետ կապված եւ այլն, մենք օր առաջ պետք է փորձենք բարելավել էապես նաև վերափոխել կուսակցությունների հետ կապված կարգավորումները, որովհետև այսօր իսկ ունենք քաղաքական դաշտ ձևավորելու համար նպաստավոր պայմաններ ստեղծելու խնդիր, որը երկարաժամկետ խնդիր է, որը պահանջելու է տարիներ եւ որի հաջողությամբ է պայմանավորված լինելու նաև հաջորդ ընտրությունների ինչպիսին լինելը։ Շատ կարճ կուզեմ նաև կանգ առնել այն հանգամանքի վրա, որ մենք կարելի ասել նոր ավանդույթ ենք գտնավորում, այն, որ քաղաքական բնույթի ռեֆորմները
պետք է տեղի ունենան, պետք է ծագեն, ոչ միայն քննարկվեն, երբ որ արդեն որպես նախագիծ պատրաստեն, պետք է ծագեն հենց թիվ 1 քաղաքական մարմնում, այդ մանդատ ունեցող մարմնում, այն է ազգային ժողովում։ Եթե անգամ առանձին դեպքերում դա կապված է որոշակի դժվարությունների հետ, ինստիտուցիոնալ կարողությունների հետ եւ այլն։ Առանցքային է, որ ազգային ժողովում եղած խմբակցությունները քննարկեն կուսակցությունների, ընտրությունների, հանրաքվեների եւ նման բնույթի հարցեր իրենց գործընկերների հետ եւ իհարկե նաեւ ընթացքում այդ ֆորմատը բաց լինի նաեւ խորհրդարանից դուրս գտնվող ուժերի համար։ Այսօրվա մեր լսումները մեծ հաշվով նվիրված է լինելու մեր նախորդ 2 ամիսների քննարկումների միջանկյալ արդյունքների քննարկմանը։ Եվ երբ որ ասում եմ միջանկյալ արդյունքներ, ես նախ եւ առաջ նկատի ունեմ հայեցակարգը, որ ներկայացվելու է հաջորդ թիվ եւ որը թե ուղարկվել է այլ փոստով, թե հասանելի է այստեղ տպագիր եղանակով եւ կարող եք վերցնել եւ ծանոթանալ։ Բացի դրանից մենք ընթացքում ծանոթանալու ենք ԵԱԿ ժողովրդավարական հաստատությունների եւ մարդու իրավունքների գրասենյակի շմիկի կարծիքին, որը մենք խնդրել էինք այս լսումներին առաջ պատրաստել գործող օրենքի հետ կապված, այսինքն եթե ծանոթանանք օրակարգին, տրամաբանությունը հետեւյալն է. նախ մենք փորձելու ենք խնդիրները իդենտիֆիկացնենք, հետո բաժանելու ենք մի քանի բլոկերի, մի քանի բաղադրիչների, ներքին ժողովրդավարություն, կուսակցությունների ֆինանսավորման վերահսկողություն, իսկ ամենավերջում նաև ունենալու ենք այսպես ամբողջ այս քննարկված նյութի հետ կապված ելույթների եւ հարցապատասխանների ֆորմատ։ Եթե օրակարգին ծանոթանանք, տեսնեք, որ մենք այնտեղ ունենք 3 դրվագ, որտեղ նախատեսված է հյուրերի ելույթների համար։ Ելույթներ ունենալու համար ես ձեզ պետք է խնդրեմ, որպեսզի թղթի վրա գրեք ձեր անուն ազգանունը, նաև որոշեք, թե այդ 3 թեմաներից, 3 բլոկերից, թե որին է ավելի նպատակահարմար ձեր ելույթը, վերջին ընդհանրականներ, առաջինը վերաբերվում էր ներքին ժողովրդավարությանը, կուսակցություն ավելի ներառական դարձնելու, գրանցման հետ կապված խնդիրներին եւ գործունեության պայմաններին կուսակցությունների, իսկ երկրորդը արդեն ֆինանսական բլոկին, ֆինանսավորում եւ ֆինանսավորման նկատմամբ վերահսկողություն։ Դուք ձեր ասելիքը ավելի լավ գիտեք, որոշեք, թե որ հատվածում եք, փոխանցեք քարտուղարությանը եւ ըստ գրանցվածների քանակի մենք արդեն կկարողանանք որոշել նաև ելույթների տևողությունը։ Ես հույս ունեմ, որ յուրաքանչյուրը առնվազն 3 կամ գոնե 5 րոպե հնարավորություն կունենա ելույթ ունել, բայց դա նաև կախված է թե քանի հոգի գրանցված կլինի։ Մենք ունենք նաև այսպես թեմատիկ զեկուցողներ, որը բաժանված է էլի իմ նշած ուղղություններով, ում խոսքը մեզ հնարավորություն կտա կառուցվածք հաղորդել այսօրվա քննարկումներին։ Ես ձեր համբերությունը չեմ չարաշահի, կարծես թե ժամանակի մեջ բավական լավ տեղավորվում եմ եւ կամփոփեմ իմ խոսքը նաեւ շնորհակալություն հայտնելով, շնորհակալությունս ուզում եմ հայտնեմ նախ բոլոր խմբակցություններից իմ գործընկերներին, ովքեր աշխատանքային խմբում մասնակցել են անցած շաբաթներին, պարոն Բագրատյանն այստեղ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից, պարոն Սիմոնյանն Կարեն այստեղ Լուսավոր Հայաստան կուսակցությունից, խմբակցությունից, իմ գործընկերներն են, նաև իմ քալից, ովքեր ակտիվ մասնակցել են, Նիկի Նազարյանը միացավ մեզ, աշխատանքային խմբի մաս կազմող բոլոր հասարակական կազմակերպություններին եւ անհատ փորձագետներին, ովքեր հավասարի պես եւ անշահախնդիր կերպով մասնակցել են մեր քննարկումներին, առաջարկ ներկայացած բոլոր քաղաքացիներին, որ on-line հարթակի միջոցով ստացել ենք եւ նաեւ կազմակերպություններ, որտեղ առաջարկների մասը նաեւ եկել է կուսակցություններից եւ հասարակական կազմակերպություններից եւ վերջապես մեր միջազգային գործընկերներից, ովքեր նույնպես շատ ակտիվ եւ ներգրաված են եղել ԵԱԿ-ջմիկ, Վենետիկի հանձնաժողովից մենք այսօր ներկայացուցիչ չունենք, բայց process-ի մասին տեղյակ են, ընդամենը մի քանի շաբաթ հետո արդեն կգան նաեւ նախագիծը գնահատելու հետ կապված
աշխատանքներ իրականացնելու ընտրական համակարգերի միջազգային հիմնադրամ IFES-ին իր աջակցության համար, Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամին հատուկ շնորհակալություն եւ կամփոփեմ նաեւ ասելով, որ աշխատանքային խմբի մաս էին կազմում նաեւ պետական հաստատությունների ներկայացուցիչները, արդարադատության նախարարի տեղակալն է այստեղ, մարդու իրավունքների գրասենյակից ներկայացուցիչներ են ներկա գտնվել, կենտրոնական ընտրական հանձնաժողովից։ Այսքանը, շնորհակալություն, հիմա մենք սկսենք մեր աշխատանքները։ Շատ բարի։ Հիմա արդեն իմ կողմից նշված կուսակցությունների մասին, գործող օրենքի մասին կարծիքը ներկայացնելու համար ես անվանի մոտ եմ հրավիրում Յուլիա Գեփհարդին, ով ԵԱԿ շմիկ ներկայացուցիչն է։ Համեցեք։ Իդեպ ձեր սեղանների տակ կան ականջակալներ, համաժամանակյա թարգմանության համար կարող եք այդպես հետևել խոսքին։ Good morning, everyone. Please let me start by thanking you for the invitation and for the opportunity to come to you and to present our opinion on the constitutional law on political parties. Special thanks goes to the head of the Electoral Reform Working Group and his team for organizing these hearings and helping us with all the logistics as well. First, let me start briefly by outlining the mandate of ODIHR in reviewing the law and the scope of the review that I'm going to present to you. So, OSCE ODIHR has a legislative support unit, which I am part of, and we accept requests from OSCE participating states to review draft or existing legislation and ensure compliance with international standards. In this case, we look at international hard law and applicable regulations. We also look at good practices from other OSCE member states, things that might be useful for you in reform of legislation or in drafting human rights compliant legislation. And we also refer to our own OSCE commitments that are politically binding commitments that participating states have taken upon to follow, and soft law. In this respect, it is particularly important to mention our ODIHR and Venice Commission guidelines on political party regulation that I'm also referring to in this presentation and that we refer to and rely on heavily in the opinion that I'm going to present. If we receive a request on political party regulation, we are very fortunate to have an ODIHR expert group, a core group of experts on political parties that are senior experts helping us in reviewing this legislation. And two of these experts, Fernando Casal-Bertoa and Lolita Zigane, are here with me today. They will speak later on their respective topics. But just so you know that when we review this legislation, we have this panel of experts that also contribute to the legislation and guarantee the quality of the opinion. All of our opinions are publicly online at legislationline.org that you can also find in the handout. The opinion on the law on political parties will be published there today in both English and Armenian, and I know that there are also printed copies for you over there. Just a disclaimer, we work in English and we provide translation of the opinion, but the only official version is the English one, and there might be mistakes in translation, of course. When it comes to this particular opinion, we have received a request in mid-September from the chair of the State and Legal Committee of the National Assembly
And the scope of our review is really only the law on political parties. So another disclaimer, the opinion does not cover the entire legal framework regulating political parties in Armenia. The main recommendations of the opinion that are always very concrete and hands-on recommendations on how to bring the legislation that we reviewed more in line with international standards are part of the opinion, and they're also, again, part of the separate handout and small summary that you can find over there. So as I said, the opinion analyzes the law on political parties with regard to its compatibility with international obligations, standards, and OSCE commitments. The opinion focuses on areas of registration of political parties, internal party democracy, financing of political parties, financial oversight, and sanctions, and makes a number of recommendations. In general, OSCE ODIHR has already done several opinions on Armenian legislation pertaining to political parties and also the electoral code. We did the OSCE ODIHR and Venice Commission opinion jointly in 2016 on a draft law, the draft of the law on political parties. And we saw that a number of recommendations have already been taken into account in the legislation that was adopted at the end of 2016. With that, let me go into the more substantive part of the opinion. One general remark that we had that we repeated from the 2016 opinion is the recommendation to reintroduce in Article 4 the principle of freedom of political parties and explicitly mention promotion of gender equality and inclusiveness in the law. When it comes to the registration and internal party democracy, again, there were a couple of recommendations from the 2016 joint opinion that have already been implemented. When it comes to reducing the number of initial members necessary or increasing the period for registration following a party's congress. But we still believe that there are some provisions that are overly restrictive and burdensome to future political parties. For example, the decision on establishment, approval of the program and the statute, as well as the formation on governing and supervisory bodies need to still be adopted unanimously, which we have also commented on in the 2016 joint opinion. And we recommend in this opinion and in the current one that a majority or at a minimum a qualified majority of votes of founders should be sufficient. Article 8, paragraph 4 of the law requires to publish the general provisions of the draft statute and the draft program online. And we commented that while transparency of the activities, processes, and aims of political parties is important, the provision introduces a disproportionate limitation that can in fact hinder the prompt registration of a political party, and we recommend this part to be removed. Again, I am not going to summarize all our recommendations, which you can find, just concentrate on a couple of the most important ones, and I'm of course happy to answer any questions you might have on that. The two areas we concentrated on we found most important is the financing of political parties and financial oversight. And again, the law mitigates some of the concerns that we had in the 2016 opinions, for example, by adding loans, credits, and debts as forms of donations, and by introducing caps on membership fees. At the same time, we felt that there could be some loopholes created by, for example, not introducing a minimum age of donors that we recommend. And we also recommended that the law introduces provisions aimed at increasing the political participation of women, of persons with disabilities, and of youth.
In particular, political finance for women candidates and women politicians remains one of the greatest barriers to women's entry into politics. And for this reason, the legislator might consider in future amendments to mention specific women's sections within parties. Consideration could be given to establishing more temporary special measures which link allocations of some public funding to representation of women, and some public funding could also be earmarked for gender equality initiatives, such as training of women politicians or functioning of women's sections. All these initiatives would be in line with emerging practice and also international standards such as CEDAW, and the Convention on the Elimination of All Discrimination Against Women, the Beijing Declaration and Platform of Action, and our own OSCE MC decision 709. Another important point that we made in the opinion and we feel is not adequately addressed in the law is the political participation of persons with disabilities. And in that, my most important point is that Article 12, Paragraph 2 of the law is not in line with the 2006 Convention on the Rights of Persons with Disabilities. The Article 12, Paragraph 2 of the Convention on the Rights of Persons with Disabilities states that state parties shall recognize that persons with disabilities enjoy legal capacity on an equal basis with others in all aspects of life. Whereas Article 29 of the same convention, states parties shall undertake to promote actively an environment in which persons with disabilities can participate in non-governmental organizations and associations concerned with public and political life of the country, and that also includes political parties. As a state party to the convention, we recommended that Armenia should remove the requirements of active legal capacity as a prerequisite of being a member of a political party. In addition, we also made some comments and some recommendations in line with an emerging trend of also allocating some public funds to increase the participation of persons with disabilities. The second big topic of the opinion that I mentioned is financial oversight. Legislation must include guidelines on how a legal violation may be brought to attention of oversight bodies, what powers of investigations are granted to such bodies, and the range of applicable sanctions. Generally, legislation should grant oversight agencies the ability to investigate and pursue potential violations. While, according to Article 29, Paragraph 6 of the Electoral Code, delineates powers of the Oversight and Audit Service, and also states that the Oversight and Audit Service has the power to receive statements from banks, political parties, and entities providing goods, services, or carrying out works. It is unclear how far these investigative powers of the OAS, the Oversight and Audit Service, go. And we consistently recommend in all our opinions that without such investigative powers, agencies are unlikely to have the ability to effectively implement their mandate. These issues, in our opinion, should be rectified in the law by clearly stating that the OAS has investigative powers and by outlining them clearly, including deadlines and according to which entities have to comply with OAS requests. In addition, the procedure of receiving complaints and for the oversight body to investigate complaints should clearly be spelled out. In general, we felt that the framework of public funding is not sufficiently linked to the requirements of transparency and reporting, leading to a discrepancy in the laws of Chapter 5 on the one hand and Chapter 6, 7, and 9 on the other. According to Article 27 of the law, political parties have to publish annual reports on their income and expenditure and are required to inform the Central Electoral Commission of its publication. Additionally, political parties whose assets exceed 10,000-fold of the minimum salary have to undergo an audit before publication of its statement.
These are important factors, but these reporting obligations are not immediately linked to the allocation of public funding, subject to a proper and timely fulfillment of a political party's reporting obligation prior to receiving public fundings, and also to the possibility to suspend public funding in cases of inaccurate or missing reports. Funding of political parties, particularly public funding, must be accompanied by supervision of the party's accounts by specific public bodies, and public funding can only be allocated once a party has fulfilled its reporting, disclosure, and audit obligations. And the monitoring of income and expenditure, including from private sources, is crucial to ensure integrity and independence of political parties from wealthy individuals and political corruption in general. Monitoring of political parties is also a crucial part of sanctioning violations of the law and regulation that govern political parties in a way that is proportionate, dissuasive, and effective. It is recommended to make the allocation of public funding conditional upon adequate fulfillment of reporting requirements, as well as compliance with relevant accounting and auditing prior to receiving public funding. The last point I want to make is regarding sanctions. That's also something that has been mentioned in the 2016 joint opinion, where we stated that the definition of a cross violation in Article 32, paragraph 2 is vague, and it refers to an array of actions without differentiating between minor and more serious actions. And as we previously mentioned there, the suspension of a political party is a particularly invasive and exceptional measure and should only be imposed in the most serious cases involving particularly grave violations of the rules on donations or on reporting, if any other less invasive measures have proven to be ineffective. Hence, OSCE recommends in this particular instance that the term cross nature of the violation of the law in Article 32 should reflect the gravity of the violation while paying due regard to the proportionality principle, as has been outlined in past opinions by us, by OSCE, ODIHR, and the Venice Commission. And when it comes to reporting requirements, the law foresees no possibility of proportionate, gradually escalating sanctions, ranging from fines to suspension or withholding public funding for a set period of time, to the possibility of criminal sanctions. While in the Armenian context, sanctions might be detailed in other pieces of legislation, which I stated earlier we didn't look at also because of time constraints, and not necessarily mentioned in the law, it would be preferable if external legislation were cross-referenced in order to really ensure that proportionate, effective, and dissuasive sanctions are in fact available for all violations of the law. Sanctions should be proportionate and allow for a certain level of flexibility also based on the seriousness of the offense. In summary, there are many areas in which the law is in line with international standards, and OSCE welcomes that the legal framework currently in place implements several recommendations we have made in the past. If this law is adequately implemented, many aspects of the law can contribute to greater autonomy for political parties and to leveling the playing field amongst them. However, there are shortcomings that we feel are apparent, in particular in the areas of monitoring and oversight of political party finances and in sanctioning violations of the law, all of which are vital parts of any functioning legal framework in the area of political parties. OSCE stands ready to support this important process of legislative reform in the future, and we will be very happy to provide our opinion on the draft amendments that come out of this process that you are all in right now. The experts in the front here and myself, we would be very happy to answer any questions you might have. I don't know if we have time now or otherwise later. I thank you for your time and your attention.
Thank you, Dr. Gebhardt. Ես հետևյալ բանն եմ ուզում առաջարկեմ, քանի որ ելույթը ավելի շուտ վերջացավ եւ մենք ունենք 10 րոպե, մենք կարող ենք հարց ու պատասխանին դա նվիրել, բայց ես առաջարկում եմ մենք անցնենք առաջ եւ հիմա լսենք դոկտոր Արմեն Մազմանյանին, ում նույնպես ես պետք է իմ ներածական խոսքում շնորհակալություն հայտնել եւ ներկայացնել, որովհետեւ նա աշխատանքային խմբի գործունեության ամբողջ ընթացքում ոչ միայն մասնակցել, այլ նաեւ հանդիպումների մի մասը վարել է եւ սահմանադրագետ է մասնագիտությամբ, իրավաբան, ով այսօր Հայաստան է ժամանել Բելարուսից, որովհետեւ այնտեղ տեղի ունենալիք ընտրություններին երկարաժամկետ դիտորդություն է իրականացնում եւ մենք աշխատանքային խմբով այսպես պատվիրակել ենք պարոն Մազմանին հետևել մեր աշխատանքներին, քննարկումներին եւ դա ամփոփել հայեցակարգում։ Հետեւաբար հայեցակարգը, որը մեր աշխատանքների այսպես միջանկյալ արդյունքն է, կներկայացվի իր կողմից եւ հետո արդեն մենք ունենանք այդ հնարավորությունը հարցեր ուղղել, իհարկե եթե ժամանակի մեջ տեղավորվենք եւ նորից ուզում եմ անպայման հիշեցնել գրանցվելու ընթացակարգի հետ կապված, որովհետեւ ելույթների համար այդ գրանցումը բաց կլինի մինչև առաջին ընդմիջումը, այնպես որ խնդրում եմ գրանցվեք, շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Դանելյան, իսկապես ես աշխատանքային խմբում ներգրավված եմ որպես այսպես կոչված համակարգող փորձագետ, որևէ կուսակցություն չեմ ներկայացնում, այլ հանդես եմ գալիս հենց փորձագետի կարգավիճակում եւ այս դերում պատիվ ունեմ ներկայացնել կուսակցությունների մասին օրենքի բարեփոխումների հայեցակարգը։ Հայեցակարգը իհարկե ամբողջ աշխատանքային խմբի աշխատանքի եւ քննարկումների արդյունք է։ Ուրախ եմ տեղեկացնել ձեզ, որ այն առաջարկությունները, որ հիմա կհնչեցնեմ, դրանց գերակշռող մեծամասնությունը աշխատանքային խմբի բոլոր անդամների, այսպես ասեմ, կոնսենսուսային համաձայնության արդյունք են, մնացածը ընդամենը մեծամասնության արդյունք են, բայց բոլոր դեպքերում բոլոր առաջարկությունները, որ տեղ են գտել այս պայդրությամբ, վայելել են ամբողջ աշխատանքային խմբի, այսպես ասեմ, աջակցությունը։ Դուք կարող եք հայեցակարգում գտնել նաև աշխատանքային խմբի կազմի մասին տեղեկություններ, ուղղակի կարճ ասեմ, որ կազմը բավական ներառական է։ Աշխատանքային խմբում մասնավորապես ընդգրկվել են ազգային ժողովը ներկայացնող բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներ, քաղաքացիական հասարակությունից այն կազմակերպությունները, որոնք առնվազն մեկ համապետական ընտրություններում դիտորդական առաքելություն են իրականացնել եւ հետեւաբար մասնագիտական փորձառություն ունեն քննարկող հարցերի շրջանակում, ինչպես նաեւ պետական կառավարական հիմնարկներ, այդ թվում Արդարության նախարարությունը, Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, իհարկե կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ մի մեծ խումբ միջազգային փորձագետներ։ Այդուհանդերձ թույլ տվեք ասեմ, որ աշխատանքային խմբի կարևորագույն թիրախներից մեկը զուտ պրոցեսի առումով դա հանրային քննարկումն է եւ հնարավորինս լայն հանրային կոնսենսուսը այս ռեֆորմի շուրջ։ Արդեն իսկ գործընթացի ընթացքում տեղի են ունեցել հանրային քննարկումներ սեպտեմբերի 18-ին, որ նվիրված էր կուսակցությունների ֆինանսավորման հիմնարկներին եւ հոկտեմբերի 9-ին կուսակցությունների գործունեության ներառականության եւ հատկապես կանանց ընդգրկման հիմնահարցերին։ Բայց թույլ տվեք առաջարկեմ, որ միգուցե հանրային քննարկումների կարևորագույն սկիզբը հենց այսօր է, եւ քանի որ հենց այսօր լույս են ծաղիկվել հայեցակարգը եւ նաեւ շատ շուտով դուք նաեւ կտեսնեք բարեփոխումների ընթացքում մշակված բուն օրենքի նախագիծը, փոփոխությունների նախագիծը, ես կարծում եմ, որ հանրային քննարկումների նոր ավելի լայն մասնակցությամբ զարգ կտրվի եւ մենք ակնկալում ենք ստանալ բոլոր կուսակցություններից, ոչ միայն իհարկե այժմ ներկայացված, բայց բոլոր կուսակցություններից առաջարկություններ, դիտողություններ եւ այլն, քաղաքացիական հասարակությունից, փորձագետներից եւ այլն։ Պարոն Դանելյանը իր
խոսքում իհարկե անդրադարձավ հայեցակարգի հիմնական ռազմավարական նպատակներին եւ դրանց մասին խոսք գնա նաեւ ավելի մասնագիտացված քննարկումների ընթացքում այսօրվա մեր նիստի ժամանակ թույլ տվեք ուղղակի ընթերցեմ հայեցակարգից այն հիմնական նպատակները եւ առաջնահերթությունները, որոնցով առաջնորդվել է աշխատանքային խումբը այս բարեփոխումները մշակելու ընթացքում։ Կուսակցությունների եւ կուսակցական համակարգի ինստիտուցիոնալացումը, սա առաջնային խնդիրներից մեկն է խաղի կանոնների կայունացմանը, կուսակցությունների զարգացմանը, կուսակցությունների կայունացմանը եւ նաեւ կուսակցական համակարգի որպես այդպեսին կայունացմանը ուղղված միջոցառումները։ Այսօր դահլիճում մենք ունենք բավական փորձառու միջազգային փորձագետներ եւ ես պետք է նկատեմ, որ նրանցից մեկը այս ոլորտում, հատկապես կուսակցական համակարգի ոլորտում գիտական հետազոտություններ իրականացնող առաջատար մասնագետներից է դոկտոր Կազալբերտան եւ շատ ուրախ ենք, որ նա ներդրում է ունեցել այս հայեցակարգի մշակմանը եւ դուք առիթ կունենաք նաեւ նրա առաջարկությունների մասին լսել հենց իրենից մի քիչ ավելի ուշ։ Հաջորդ կարևորագույն նպատակներից է բազմակուսակցական համակարգի եւ գաղափարական բազմակարծության պատշաճ զարգացումը Հայաստանում։ Մենք գիտենք, որ սա նաեւ սահմանադրական դրույթ է, բայց ես ավելի ուշ կխոսեմ այն կոնկրետ միջոցառումների մասին, որոնք ուղղված են այս սկզբունքի ավելի ակտիվ իրագործմանը եւ ավելի գործնական մեխանիզմներ ստեղծելուն այս ուղղությամբ։ Կարևորագույն բլոկերից մեկը հարցերի, սրա մասին եւս արդեն խոսվել է եւ շատ դեռ կխոսվի կուսակցությունների ֆինանսավորման թափանցիկության, հրապարակայնության եւ հաշվետվողականության բարձրացումը, կուսակցական ֆինանսների նկատմամբ հանրային վերահսկողության գործիքակազմի կատարելագործումն է, կոռուպցիոն ռիսկերի նվազումը, ինչպես միշտ ակտուալ, եւ խնդրում եմ ուշադրություն դարձրեք քաղաքական գործունեության եւ բիզնեսի տարանջատումը, կուսակցական գործունեության վրա մասնավոր շահերի ազդեցության նվազումը։ Եվ իհարկե ոչ քիչ կարևոր նաեւ կուսակցական գործունեության ներառականության խթանումը։ Այն ռազմավարական կարևորագույն նպատակները, որի նկատի են ունեցվել բարեփոխումները մշակելիս։ Հիմա օգտվելով առիթից եւ ես կարծես թե բավական ժամանակ ունենք կուզենամ անդրադառնամ այն կոնկրետ առաջարկություններին, որ մշակվել են աշխատանքային խմբի կողմից, որոնք ուղղված են լինելու հենց այս նպատակների իրագործմանը։ Պայմանականորեն մենք այս առաջարկությունները բաժանել ենք որոշակի խմբերի, հիմնահարցերի խմբերի, այսպես ասած բլոկերի, եւ ես հետևելով նաեւ օրենքի կառուցվածքին կառաջարկեմ սկսել կուսակցությունների ստեղծման, գրանցման, կասեցման, արգելման հետ կապված հարցերից, որովհետեւ դրանք ըստ էության կուսակցությունների ծնունդը եւ կուսակցությունների գոյությունը պայմանավորող պահանջների մասին է խոսքը։ Ներկայացնելով այս ոլորտում բարեփոխումների փիլիսոփայությունը, եթե մեկ բառով, ապա այդ բառը ազատականացումն է։ Թույլ տվեք նկատեմ, որ գործող օրենքը, որ ընդունվել է նաև սահմանադրական վերջին փոփոխությունների հետևանքով 2016-ին, եւս այս առումով որոշակի ազատականացում արձանագրել է, անդամության թվի նվազում է տեղի ունեցել, ստորաբաժանումների պահանջված թվի նվազում է տեղի ունեցել, բայց աշխատանքային խմբի քննարկումների ընթացքում մենք հանգեցինք նրան, որ ազատականացման դեռ բավական տեղ կա եւ թույլ տվեք ներկայացնեմ այն առաջարկությունները, որ տեղ են գտել մեր հայեցակարգում այսօրվա դրությամբ։ Եվ այսպես անդամության համար անդամների պահանջված թիվը այսօր գրանցման համար օրենքով նախատեսված է որպես 800։ Մեր ուսումնասիրությունները ցույց տվեցին եւ նաեւ միջազգային չափանիշները պահանջում են, որ այդ թիվը հնարավորինս ցածր լինի։ Միջազգային փորձի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ շատ ավելի մեծ բնակչություն ունեցող շատ երկրներում այս թիվը շատ ավելի նվազ է, օրինակ Ֆրանսիայում կարող եք կոչել ընդամենը 3 հոգի է պահանջում քաղաքական կուսակցություն ստեղծելու համար։ Ռուսաստանի Դաշնությունում, որի բնակչությունը անհամեմատել է մեր երկրի բնակչության հետ, ընդամենը 500 հոգի։ Ի վերջո, անկեղծ ասած, աշխատանքային խումբը, այսպես ասեմ, չհամարձակվեց շատ ազատական մոտեցմամբ 3 հոգի իհարկե շատ ազատական կլիներ տվյալ պայմաններում, բայց առաջարկությունը եղել անդամների թիվը իջեցնել մինչև 300 հոգու։
Սա իհարկե ցանկացած առաջարկություն քննարկման առարկա է, մենք ուրախ կլինենք ստանալ բոլոր մասնակիցների առաջարկությունները եւ դրանք հաշվի կառնենք։ Մյուս առաջարկությունը, որ նաեւ այս փիլիսոփայության կոնտեքստում է, ազատականացման դա տարածքային ստորաբաժանումներ ունենալու տարածքային ստորաբաժանումներ ունենալու պահանջն է, որ այսօրվա օրենքում բավական բարդ ֆորմուլայով է ներկայացված, մոտավորապես ֆորմուլան բավական բարդ է, բայց մոտավորապես կուսակցություններից պահանջվում է տարածքային ստորաբաժանումների գրանցված վիճակում ունենալ Երևանում եւ մարզերի առնվազն 1/3 կամ մարզերի 1/4 եւ այլն։ Աշխատանքային խումբը հանգել է այն եզրակացության, որ միգուցե տարածքային ստորաբաժանումներ ունենալու պահանջը այդքան ակտուալ չէ, հաշվի առնելով ժամանակակից հաղորդակցման միջոցները, հաշվի առնելով այն, որ այս փուլում, այս տեխնոլոգիաների ժամանակակից զարգացման փուլում մարդիկ երբեմն նույնիսկ աշխատում են շատ արդյունավետ իրենց տներից։ Եվ հատկապես այն իդեպ դա նաև կարգավորող մարմնի նկատառումներն են, որ այս պահանջը ի վերջո հանգում է բավական ֆորմալիստական բնույթի պահանջի, այն է կուսակցությունները կարող են ուղղակի ֆորմալ առումով ինչ-որ վարձակալության պայմանագիր ներկայացնել, մինչդեռ ստորաբաժանում փաստացիորեն չունենալ։ Աշխատանքային խումբը առաջարկում է ստորաբաժանումների պահանջը հանել օրենքից ընդհանրապես, բայց կար մեկ լուրջ նկատառում, որ հատկապես ազգային ժողովում ներկայացված կուսակցությունների համար կարևոր է տեղերում ներկայացվածություն ապահովել, քանի որ քաղաքացիները, այսպես ասենք, ըստ իներցիայի այս կուսակցություններին, ազգային ժողովում ներկայացված կուսակցություններին ընկալում են որպես իշխանություն եւ գնում են իշխանության դուռը հենց տեղերում։ Այս նկատառումից ելնելով առաջարկություն է արվում որպես պետական աջակցության միջոց, հատկապես ազգային ժողովում ներկայացված կուսակցություններին ամեն մարզում կառավարությունը տրամադրի գրասենյակ ազգային ժողովի գործունեության ընթացքում։ Խնդրում եմ նկատի ունեցեք, որ սա չի վերաբերվում կուսակցությունների մասին օրենքի գործող այն դրույթին, որով բոլոր կուսակցություններին որոշակի պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների կողմից պետք է տրամադրվեն տարածքներ, հանդիպումների համար վայրեր եւ այլն եւ այլն։ Սա մնում է օրենքում, խոսքը գնում է միայն այժմ ներկայացված կուսակցությունների համար մշտապես գործող գրասենյակ ամեն մարզում ունենալուն եւ սա մենք դիտում ենք որպես հանրային կամ պետական աջակցության ոչ ֆինանսական ոչ ուղղակի ֆինանսավորման այսպիսի մի ձև։ Այս բլոկում մնացած հարցերից կառանձնացնեմ կուսակցությունների կասեցման վերաբերյալ դրույթները։ Մենք գիտենք սահմանադրություն նախատեսում է, որ կուսակցությունները կարող են կասեցվել, դա միայն կարող է տեղի ունենալ սահմանադրական դատարանի որոշմամբ, այնուամենայնիվ թե ինչ հիմքերով կուսակցությունները կարող են կասեցվել, դա արդեն կուսակցությունների մասին օրենքի առարկան է։ Այս գործող օրենքը նախատեսում է երկու հիմք, դրանցից մեկն է օրենքի կոպիտ խախտման հիմքով կուսակցությունների կասեցումը եւ երկրորդը համապետական 2 եւ ավել ընտրություններին չմասնակցելու հիմքն է։ Աշխատանքային խումբը առաջի հիմքով գտավ եւ սա օրենքի տեքստային վերլուծության արդյունք էր եւ նաեւ միջազգային դիտորդների կողմից արված առաջարկության հիման վրա, որ այդ օրենքում, գործող օրենքում տրված կոպիտ խախտման հասկացությունը բավական լայն է եւ պրակտիկայում սա կարող է օգտագործվել, որ այսպես ասենք, որպես մահակ կուսակցությունների դեմ եւ մեր փորձագիտական խումբը ստանձնել է պարտավորություն այս սահմանումը շտկել եւ իսկապես տալ կոպիտ խախտման շատ ավելի հիմնավորված սահմանում, որի պարագայում կասեցումը որպես միջոց կուսակցությունների կողմից օրենքի խախտման եւ այլ դեպքերում որպես միջոց կկիրառվի միայն բացառիկ դեպքերում, ամենակոպիտ խախտումների դեպքում եւ կրկնակի խախտումների դեպքում։ Մյուս հիմքը, որով կուսակցությունները կարող են կասեցվել եւ դա 2 եւ ավելի ընտրություններին չմասնակցելու դեպքում կասեցումն է, աշխատանքային խումբը հանգել է այն եզրակացության, որ սա
տեղ չպետք է գտնի կուսակցությունների մասին օրենքում եւ համաձայնել է կարծես թե միաձայն, որ այս դրույթը պետք է ընդհանրապես հանել օրենքից։ Մյուս կարևոր խումբը հիմնահարցերի, որին մենք անդրադարձել ենք եւ կարծես թե դա բավական ակտուալ թեմա եւ շատ լուրջ քննարկման առարկա է եղել նաեւ քաղաքացիական հանրության կողմից, դա կուսակցությունների ներքին ժողովրդավարության եւ կուսակցությունների ներքին ընթացակարգերի հետ կապված հարցերի խումբն էր եւ այստեղ աշխատանքային խումբը որդեգրել է որպես սկզբունք է տվյալ մոտեցումը եւ դա նաեւ եւս համահունչ է միջազգային չափանիշներին եւ դա այն է, որ կուսակցությունների ներքին գործունեությունը պետք է ենթարկվի մինիմալ կարգավորման եւ պետք է կուսակցությունները իրենց ներքին կառուցվածքը եւ ներքին գործառույթները հնարավորինս իրենց հայեցողությամբ կարողանան որոշել։ Իհարկե այստեղ կան բացառություններ եւ երկրորդ կարևորագույն առաջարկությունը, որ մենք ունենք այս բլոկում, դա կուսակցությունների խորհրդի կազմավորման պահանջն է, որ պետք է ներդրվի կուսակցությունների մասին օրենքում։ Թույլ տվեք հիշեցնեմ, որ գործող օրենքով կոլեգիալ ղեկավար մարմնի պահանջ չկա։ Գործող օրենքով իհարկե կանոնադրությամբ դա կարող է ստեղծվել, բայց գործող օրենքը պահանջում է, որպեսզի կուսակցությունները ունենան որպես ղեկավար մարմին միայն համագումար, իդեպ համագումարը կարող է նիստեր գումարել 4 տարին մեկ անգամ, եւ երկրորդ ղեկավար մարմինը, որ պահանջվում է գործող օրենքով, պահանջվում է։ Դա այսպես կոչված մշտապես գործող ղեկավար մարմինն է, որը մեր պատկերացմամբ գործադիր մարմինն է։ Այս գործադիր մարմինը կամ մշտապես գործող մարմինը ըստ օրենքի կարող է լինել թե կոլեգիալ եւ թե միանձնյա, եւ մենք գտնում ենք, որ այդ թվում նաեւ միանձնյա ղեկավար մարմին ունենալու գործադիրի մասին է խոսքը։ Ղեկավար մարմինը ունենալու իրավունքը դա նաեւ կուսակցությունների ազատության սկզբունքի արտահայտում է, որը շատ այլ կազմակերպություններում, պետություններում դուք կտեսնեք միանձնյա ղեկավար ունենալը համարվում է որպես նաեւ համապատասխան կառուցվածքի բնորոշ եւ համարվում է շատ դեպքերում նաեւ էֆեկտիվ կառավարման երաշխիք, բայց այդ իսկ պատճառով, որպեսզի ղեկավար մարմինների կազմում մենք պարտադիր ունենանք նաեւ կոլեգիալ մարմին եւ որպեսզի նաեւ ապահովենք համագումարի եւ ղեկավար մարմնի կապը եւ նաեւ վերահսկողությունը մշտապես գործող գործադիր մարմնի նկատմամբ մենք նախատեսել ենք, որ կուսակցությունները պետք է ունենան կոլեգիալ ղեկավար մարմին։ Պարտադիր չէ դրանք կոչվեն եւ լինեն գործադիր մարմին, բայց կոլեգիալ ղեկավար մարմին եւ ընդհանրապես կազմակերպչական տեսության մեջ դրանք կոչվում են խորհուրդ, դրանք կարող են կոչվել այլ կերպ, ես գտնում եմ, որ կուսակցությունների մեծ մասը այդպիսի մարմին այնուամենայնիվ ունեն, կոչվում է դա խորհուրդ, թե այլ կերպ դա ունեն, որոնք չունեն միգուցե պետք է իրենց կանոնադրությունները համապատասխանեցնեն, եթե այս առաջարկությունը իհարկե ընդունվի այս պահանջին։ Սրա հետևանքով իհարկե կուսակցական ներքին ժողովրդավարության մակարդակը իհարկե կբարձրանա եւ ինչպես ասեցի նաեւ այս մարմինը գործուն կապող օղակ կդառնա կուսակցության համագումարի եւ գործադիր մարմնի միջեւ եւ նաեւ վերահսկողություն կիրականացնի գործադիր մարմնի նկատմամբ։ Սա մեկ այլ կարևորագույն առաջարկ է իդեպ ուզում եմ նկատել, որ սա աշխատանքային խմբի նիստերին քննարկվել է միայն անուղղակիորեն, այս առաջարկը մշակվել է հատկապես փորձագիտական խմբի կողմից։ Ուզում եմ մեր գործընկերների ուշադրությունը հրավիրել եւ ակնկալում ենք ձեր նկատառումները, դիտարկումները այս հարցով այնուամենայնիվ ունենալ։ Մյուս կարևոր բլոկը հիմնահարցերի, որ առնչվում է ներքին ժողովրդավարության հետ, դա ներառականության հարցն է։ Ներառականության եւ թույլ տվեք այստեղ նկատեմ, որ նույնիսկ վիճակագրական տվյալները, եթե ուսումնասիրեք, դուք կտեսնեք, որ կուսակցությունների մեծ մասում գերակշռում են
որոշակի խմբի ներկայացուցիչները, դա հատկապես վերաբերում է ՍՌ-ի ներկայացուցչության ոչ բալանսավորված ներկայացուցչությանը, բայց դա նաև պետք է վերաբերվի նաև ազգային փոքրամասնությունների ներկայացուցչությանը, երիտասարդների, հաշմանդամների եւ այլ խմբերի քաղաքական մասնակցությանը, որոնց ներկայիս քաղաքական մասնակցությունը թեր ներկայացված է, այսպես ասեմ։ Ինչ միջոցառումներ ենք մենք նախատեսել այս ուղղությամբ առաջին, եւ սա միջազգային փորձագետների առաջարկի հիման վրա է այդ թվում տեղի ունեցել, կուսակցության կամ կանոնադրությունում կամ ծրագրում պետք է նախատեսել պարտադիր ընդգրկել դրույթներ, թե տվյալ կուսակցությունը ինչպես է պատրաստվում իր գործունեությունը ավելի ներառական սարքել։ Եվ այս դրույթները պետք է պարտադիր տեղ գտնեն կամ կանոնադրությունում կամ կուսակցության ծրագրում եւ խնդրում եմ հաշվի առեք, որ այս փոփոխության լույսում եւս կուսակցությունների կանոնադրությունները հարկ կլինի վերագրանցել։ Երկրորդ կարևորագույն առաջարկը, որ տեղ է գտել այս ներառականության կոնտեքստում, դա, ինչպես ես ասացի, մենք նախատեսում ենք խորհրդի գործունեություն, խորհրդի պարտադիր ընդգրկում կուսակցությունների կառուցվածքում, ահա խորհուրդը, որը պետք է լինի կոլեգիալ մարմին եւ հավանաբար ոչ պակաս քան 5 անդամ պետք է ունենա, այս պարագայում պետք է պահանջվի, որ խորհրդի կազմում որևէ սեռի ներկայացուցիչները չպետք է գերազանցեն 70%։ Ահա այսպիսի առաջարկություններ են տեղ գտել ներառականության հետ կապված եւ ի վերջո անցնեմ միգուցե կարևորագույններից մեկին, որպես հիմնարարցերի բլոկ կուսակցությունների ֆինանսներին, սրա մասին խոսվեց եւ դեռ խոսվի շատ ավելի մասնագիտացված եղանակով այս ամբիոնից այսօր, թույլ տվեք ուղղակի առանձնացնել կարևորագույն առաջարկները, որ մենք փորձել ենք հանձնել ձեր դատին եւ փորձել ստանալ ձեր դիտողությունները եւ առաջարկությունները։ Նախ եւ առաջ կուսակցական ֆինանսների ոլորտում կարևորագույն հարցադրումների շրջանակում պետք է լինի պետական աջակցության կուսակցություններին պետական աջակցության հիմնահարցը։ Աշխատանքային խմբում բազմիցս քննարկվել է եւ կարծես թե նորից կոնսենսուսային համաձայնություն է եղել այն մասին, որ ներկայումս գործող ներկայումս նախատեսված պետական աջակցությունը բավարար չէ եւ աշխատանքային խումբը առաջարկել է ավելացնել թե կուսակցություններին տրվող պետական աջակցության ծավալը եւ թե իջեցնել այն կուսակցությունների համար նախատեսված շեմը, որոնք կստանան պետական աջակցություն։ Այն մասի թե որքանով եւ ինչ ֆորմուլայով աջակցությունը կմեծանա, կխոսենք միգուցե մի քիչ ավելի ուշ, կարող եմ միայն հիմա ասել, որ աջակցությունը նախատեսվում է ավելացնել բազմակի, միգուցե 5 անգամ, միգուցե 10 անգամ։ Սա կարծում եմ պարոն Դանիելյանը եւ ազգային ժողովի պատգամավորները նաեւ քննարկել են համապատասխան կառավարության համապատասխան մարմինների հետ, ֆինանսների նախարարության հետ, դրա մասին կզեկուցվի այսօր։ Ինչ վերաբերում է կուսակցությունների պետական աջակցության հասնելու շեմին, ապա առաջարկվում է, այսպես ասենք, որպես պիլոտային առաջարկվում է 3%-ի շեմը իջեցնել 2%-ի կամ շեմը պայմանավորել ընդհանրապես ազգային ժողով անցնելու շեմի հետ, եթե օրինակ շեմը 5% է հիմա, ապա 2%-ով իջեցնել դա կլինի 3%, այսինքն փոփոխություն չլինի, բայց եթե շեմն էլ իջնի, լինի 4%, ապա -2%, այդ դեպքում կլինի 2%-անոց շեմ։ Նվիրատվությունների հետ կապված բավական լուրջ եւ այս դեպքում ես կասեմ բավական նաեւ համարձակ առաջարկություններ են տեղ գտել։ Համարձակային առումով, որ շատ դեպքերում ենք նույնիսկ առաջ ենք ընկել միջազգային չափանիշներից, փորձելով բավականին կտրուկ լուծումներ առաջարկել, տեսնենք թե ինչ արձագանք կունենա դա ձեր կողմից։ Մասնավորապես նվիրատվությունների հետ կապված կարող եմ ասել, որ առաջարկություններից մեկը իդեպ կոնսենսուսով ընդունված եղել է այն, որ պետք է ընդհանրապես
նվիրատվությունները թույլատրվեն միմիայն ֆիզիկական անձանց կողմից եւ ընդհանրապես բացառվի իրավաբանական անձանց կողմից, ցանկացած իրավաբանական անձի կողմից նվիրատվություն կատարել կուսակցությունը։ Կարծում եմ նպատակը ակնհայտ է, դա մասնավոր շահերի ազդեցությունը կուսակցությունների վրա հնարավորինս նվազեցնել։ Իհարկե խոսքը չի գնում ընդհանրապես այդ շահերի բախումը, որ տեղի չունենան, այնուամենայնիվ հնարավորինս նվազացնել եւ իրավաբանական անձանց կողմից նվիրատվությունները բացառել։ Բավական հետաքրքիր էր համենայն դեպս ինձ համար տեսնել, որ աշխատանքային խումբը, որում նաև ներկայացված են բոլոր կուսակցությունները ԱԺ-ի, այս առաջարկությունը պաշտպանեցին եւ նորից է միաձայն ընդունված առաջարկությունը եւ ուզում ենք տեսնել նաև այլ կուսակցությունների եւ կազմակերպությունների կարծիքը այս առումով։ Մեկ այլ հետաքրքիր առաջարկություն եւ նորից բավական կտրուկ այն է, որ նվիրատվությունների հետ կապված պետք է բացառվեն բոլոր անկանխիկ նվիրատվությունները, ընդհանրապես որևէ անկանխիկ ներողություն, բոլոր կանխիկ նվիրատվությունները պետք է բացառվեն եւ նվիրատվությունները պետք է միայն կատարվեն անկանխիկ, սա իհարկե կբարձրացնի հաշվետվողականությունը, կբարձրացնի նաև նվիրատվությունների եւ կուսակցական ֆինանսների նկատմամբ վերահսկողության արդյունավետությունը։ Եղել են որոշակի մտավախություններ առ այն, որ իսկ ինչպես կարող ենք ապահովել, որ այսպես ասենք մասնակցային ժողովրդավարությունը զարգանա եւ քաղաքացիները փորձեն իրենց փոքրիկ ներդրումներով մասնակցել կուսակցության ֆինանսավորմանը, տեխնիկական լուծումներ գտնվել են, մենք կարող ենք այդ մասին խոսել, եթե ցանկություն կունենաք քիչ ավելի ուշ։ Բոլոր դեպքերում գտել ենք, որ նույնիսկ այդ փոքրիկ ըստ բնույթի կանխիկ նվիրատվությունները կարելի է կատարել տեխնիկական այնպիսի միջոցների օգտագործմամբ, որ որոշակի հաշվետվողականության, որոշակի նաև պարամետրերը պահպանվեն։ Ի վերջո, եւս մեկ բավական ռադիկալ առաջարկություն այն է, որ պետք է կուսակցական ֆինանսներից ընդհանրապես բացառվի կուսակցությունների ձեռնարկատիրական գործունեության հնարավորությունը։ Կուսակցություններն ընդհանրապես բացառել զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, թե ուղղակի, թե անուղղակի, եւ այստեղ պետք է մասնակի բացառություն սահմանվի միայն հրատարակչական գործունեության համար եւ ԶԼՄ-ների որոշակի տեսակի համար, որոնք կարող են միայն տեղի ունենալ, եթե կուսակցությունը հիմնադրել է սրանց, ապա միայն ոչ առևտրային եղանակով։ Այսինքն կուսակցությունները ոչ կարող են իրենք իհարկե ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվել, ոչ էլ հիմնադրել որևէ կազմակերպություն, որ ուղղակիորեն ձեռնարկատիրական գործունեությամբ է զբաղվում։ Եվ վերջապես շատ կարևոր հարց, որի մասին բազմիցս բարձրաձայնվել է, վեր են հանվել կարևորագույն հիմնահարցեր, թերություններ եւ բացեր, որտեղ են գտել օրենքում եւ նաեւ եղել է նաեւ միջազգային փորձագետների ուշադրության կենտրոնում, դա կուսակցությունների եւ ընտրաշավների ֆինանսների նկատմամբ վերահսկողության հարցն է։ Ինչպես գիտեք, ներկայումս օրենքը այս ֆունկցիաները վերապահում է վերահսկող վերահսկիչ վերստուգիչ մարմնին ծառայությանը, որը գործում է ԿԸՀ-ի այսպես հովանու ներքո, ընտրվում է ԿԸՀ-ի կողմից, թեև միգուցե համարվում է անկախ, աշխատանքային խումբը գտել է, որ պետք է այս մարմնի անկախության լրացուցիչ երաշխիքներ ապահովեն եւ իհարկե նաեւ գործառույթների, լիազորությունների եւ մարդկային ռեսուրսների առումով այս մարմինը պետք է ուժեղացվի։ Եվ առաջարկությունների մեջ կարևոր մի բան, որ տեղ գտավ եւ աշխատանքային խմբի մեջ գրեթե միաձայն նաեւ այստեղ տեղ գտավ այս առաջարկությունը, որ որոշակի պահի, միգուցե ոչ անմիջապես, բայց այս ամբողջ վերահսկողական գործառույթը անհրաժեշտ է ԿԸՀ-ից առանձնացնել եւ տեղափոխել այլ մասնագիտացված եւ անկախ մարմին, եւ որպես այդպիսի մարմին առաջարկվել է դիտարկել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, ներկայումս էթիկայի հանձնաժողովը, որի անդամները ընտրվում են ազգային ժողովի կողմից որպես անկախության հավելյալ երաշխիք, որը ունի ավելի լուրջ գործառույթներ եւ ավելի լայն
գործիքակազմ այս ֆունկցիաները իրականացնելու համար։ Իհարկե ժամանակային առումով պետք է ուսումնասիրել, թե երբ դա կարող է տեղի ունենալ եւ նաեւ ինչ ծավալով, նույնիսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չէր ընդդիմանում այն գաղափարին, որ կուսակցությունների ընթացիկ ֆինանսավորման առումով այդ ֆունկցիան պետք է տարանջատվի ԿՀ-ից եւ կարող է տրվել այդ թվում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, այստեղ մի փոքրիկ խնդիր կա լուծելու ընտրարշավների վերահսկողության հետ կապված, կան մտավախություններ, բայց կան նաև տեսակետներ, որ որևէ խնդիր չի առաջանա, եթե նույնիսկ այս ֆունկցիան տեղափոխվի այլ մարմին։ Այստեղ իհարկե տեխնիկական իրավաբանական համահարթեցման, հարմոնիզացիայի խնդիր մենք ունենք եւ կուսումնասիրենք այս հարցը եւ առաջարկություն կներկայացնենք, թե ինչ ծավալով եւ ինչ ժամկետներում սա հնարավոր է օպտիմալ իրականացնել։ Այսքան այս պահի դրությամբ կարծում եմ առիթ կունենանք նաև լսել ձեր դատողությունները սան մասին եւ միգուցե պատասխանել ձեր հարցերի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Մազմանյան, ես առաջարկում եմ մենք հավատարիմ մնանք այդուհանդերձ օրակարգին եւ շարժվենք առաջ եւ հիմա քննարկենք կուսակցությունների ներքին ժողովրդավարության ներառականության հիմնախնդիրը եւ առաջին այս բլոկում առաջին ելույթի համար ամենի մոտ եմ հրավիրում ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանին։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ ձեր մասնակցության եւ հետաքրքրության համար, որ դուք ցուցաբերում եք կուսակցությունների մասին օրենքի քննարկումների հանդեպ։ Սա այն բացառիկ օրենքներից է, որի կիրարկման փորձը ես անձամբ ունեմ եւ իմ մոտեցումները, որ հիմա կներկայացնեմ, հիմնված են անձնական եւ գործնական փորձի վրա։ 2015 թվականին ես քաղաքացիական պայմանագիր կուսակցության համահիմնադիրներից եմ եղել եմ կուսակցության վարչության փոխնախագահ եւ վարչության անդամ։ Եվ գործնականում եմ պատկերացնում, թե ինչպես պետք է օրենքն աշխատի, որպեսզի օգնի, որ կուսակցություններում ամրանա ներքին ժողովրդավարությունը, որպեսզի կուսակցությունները լինեն ներառական, կայանան որպես քաղաքական ինստիտուտներ, լինեն կայուն, հետևողական եւ հաշվետու։ Իհարկե շատ բան կախված է կուսակցությունների դավանած արժեքներից, դրանց ամրությունից, հիմնադիրների սկիզբ դրած ավանդույթներից, ղեկավար կազմի որոշումներից, կուսակցության անդամների ակտիվությունից եւ պահանջատիրությունից, կանոնադրությունից, սակայն կուսակցություններին տրված բավականին մեծ ինքնավարությամբ հանդերձ, որը պահպանվելու է եւ պետք է պահպանվի, կարծում եմ, որ պետք է օրենքով ամրագրենք որոշակի կանոններ եւ սկզբունքներ, որոնք ընդհանուր եւ պարտադիր պետք է լինեն բոլոր կուսակցությունների համար։ Որոշակի կանոնների ու սկզբունքների համընդհանուր պահանջը կարևոր է, որովհետև մեր օրենքներով սահմանված ընտրակարգով կուսակցությունները միակ մեխանիզմն են, որով քաղաքական ուժերը մասնակցում են ընտրությունների, կազմակերպում տեղական ինքնակառավարում, ձևավորում խորհրդարան եւ կառավարություն։ Հետևաբար շատ կարևոր է, թե ինչ սկզբունքներով է ղեկավարվում այդ կուսակցությունը։ Կներեք, բայց ես չեմ հավատում, որ այն կուսակցությունը, որը չունի ներքին ժողովրդավարության կանոններ եւ փորձ, ստանձնելով երկրի կառավարումը, կարող է երկիրը առաջնորդել ժողովրդավարության ճանապարհով։ Որովհետեւ այդ կուսակցությունը իր ներսում չունի պատկերացում, թե ինչ է ժողովրդավարությունը եւ ինչի համար է այն պետք։ Ես չեմ հավատում, որ կուսակցությունները, որոնք մերժում են ներքին ընտրությունների միջոցով ղեկավար կազմի ձևավորումը, ներքին ընտրություններով ընտրական ցուցակների ձևավորումը երկիրը կառավարելիս կապահովեն պայմաններ արդար եւ ազատ ընտրությունների համար։ Ես չեմ հավատում, որ այն կուսակցությունները, որոնք չեն դրսևորում կանանց եւ տղամարդկանց հանդեպ հավասար անխտրական խոսք եւ վարքագիծ, ստանձնելով երկրի կառավարումը կարող է գրեթե հավասարաչափ կանանցից եւ տղամարդկանցից բաղկացած քաղաքացիների համար իրապես ապահովել հավասար իրավունքներ։ Այսպիսով կարծում եմ, որ կան հարցեր, որ կուսակցությունները անկախ իրենց գաղափարների տարբերություններից, անկախ իրենց ղեկավարների պատկերացումներից ու նախապատվություններից պետք է պարտադրված լինել ժողովրդավար ու հավասար անխտրական հնարավորություններ ստեղծեն եւ կանանց եւ տղամարդկանց համար։
Եվ այս հարցերը չպետք է լինեն առանձին ղեկավարների քմահաճույքի դաշտում, որովհետև կոռումպացված, խտրական, ոչ ժողովրդավար կուսակցությունները չպետք է շանս ունենան քաղաքական գործընթացներ զարգացնել Հայաստանում կամ նույնիսկ ինչպես հաճախ տեղի էր ունենում, քաղաքական գործընթացների իմիտացիա անել։ Ահա այս նախաբանից հետո հնչեցնեմ իմ երկու հիմնական առաջարկները։ Առաջին առաջարկում եմ կուսակցությունների ղեկավար կազմերի ձևավորման ժամանակ գործի սեռերի ներկայացվածության ապահովման սկզբունքը, եւ դա կարող է լինել երկու տարբերակով, կամ օրենքով պարտադրել, որ ղեկավար կազմում կամ կոլեգիալ խորհրդում լինի սեռերի ներկայացվածություն, ասենք առնվազն 3% ներկայացվածություն, կամ այլընտրանքային մոտեցում, օրենքով պարտադրել, որ սեռերի ներկայացվածության սկզբունքը ամրագրվի կուսակցությունների կանոնադրության եւ ծրագրի մեջ, որպեսզի ինքնավարության հարցերի հետ կապված խնդիր չառաջանա։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ շատ կուսակցություններ ինքնակամ են որդեգրում այդ սկզբունքը դա ամրագրելով իրենց կանոնադրություններում։ Եվ օգտվելով առիթից ուզում եմ ներկայացնել փաստարկներ, թե ինչու է այսօր սեռերի ներկայացվածության սկզբունքի ամրագրումը լինի օրենքով, թե կանոնադրությամբ հրամայական։ Հավատացեք, որ հեչ հաճելի չէ, որ ես ստիպված եմ այս փաստարկները ներկայացնել, բայց քննարկումների ժամանակ հարցեր առաջացան, թե ինչու պիտի մենք ամրագրենք։ Որովհետև կանայք պետք է զբաղեցնեն որոշումներ կայացնող պաշտոններ, քանի որ նրանք կազմում են բնակչության կեսը։ Եվ այսպես է արդար, հակառակը անարդար է։ Կանայք ունեն կեսաբանական եւ սոցիալական գործոններով պայմանավորված տարբերվող փորձ, որը նույնպես պետք է ներկայացված լինի եւ կուսակցություններում, եւ խորհրդարանում, եւ կառավարությունում։ Կանայք եւ տղամարդիկ տարբեր հարցերում ունեն երբեմն հակասական շահեր, եւ այդ շահերի ներկայացվածությունը կարող է հանգեցնել հավասարակշռված որոշման, հանրության բոլոր անդամների համար ընդունելի որոշման։ Որպեսզի կանանց բարձրաձայնված հարցերը լուծում ստանան, արդյունք լինի, կանանց ներկայացվածությունը պետք է հասնի որոշակի կրիտիկական մակարդակի։ Եթե ներկայացվածությունը կրիտիկական չէ, այն ձևական է։ Եվ հաջորդ առաջարկս վերաբերում է կուսակցությունների ղեկավար կազմի ձևավորմանը։ Ներկայումս գործող կուսակցությունների մասին օրենքը պահանջում է, որ կուսակցությունը իր կանոնադրության մեջ սահմանի, թե ինչ կարգով է ձևավորելու կուսակցության ղեկավար կազմը եւ ինչ կարգով են ձևավորվելու ընտրական ցուցակները։ Հիմա օրենքով կա կամայական գործելու որոշակի դաշտ եւ փաստացի տեղի ունենում այն, ես անվանում եմ կամայական, կարելի է անվանել ազատ։ Նաև, որ հաճախ կուսակցության առաջնորդն է միաձայն որոշում, թե ով լինի կուսակցության ղեկավար կազմում, ղեկավար կազմը տարիներով կարող է չփոխվել, կուսակցության ղեկավարը կամ ղեկավար կազմը որոշում է ընտրական ցուցակը, թե որ թեկնածուն որտեղ կլինի։ Ես կարծում եմ, որ այդպես են կուսակցությունները կոռումպացվում, լճանում, վերածվում բիզնես կազմակերպությունների, կուսակցության անդամները սկսում են առաջնորդվել նեղ անձնական եւ խմբային շահերով, անտեսելով հանրային շահը։ Եվ որպես ժողովրդավարության գործիք մենք նկատի ունեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր ղեկավար կազմը միշտ ընտրել է պատվիրակների միջոցով, փակ քվեարկությամբ։ Շատ են խոսել կուսակցության կողմից ընտրական ցուցակների ձևավորման ընթացքում նախնական ներկուսակցական ընտրությունների կամ այսպես կոչված պրայմերիզների ներդրման գաղափարի մասին եւ նաեւ արել ենք այդպես, մենք ունենք այդ փորձը։ Միշտ չենք կիրառել տարբեր պատճառներով, բայց ունենք։ Եվ ես շարունակում եմ պաշտպանել այս գաղափարը եւ առաջարկում եմ, որ նորից կամ օրենքով պարտադրել կուսակցություններում ղեկավար կազմի կոլեգիալության եւ ժողովրդավար մեթոդներով ընտրության սկզբունքը կամ նորից որպես այլընտրանքային տարբերակ կարող ենք նախատեսել, որ կուսակցությունները իրենց կանոնադրություններում ամրագրեն իրենց ղեկավար կազմերի ձևավորումը ժողովրդավար սկզբունքներին համապատասխան։ Իսկ դա ներքին ընտրությունն է փակ քվեարկությամբ, գոնե ամբողջ աշխարհում այդպես է լինում։ Եվ հասկանում եմ, որ այս մոտեցմանը գուցե դեմ լինեն այն քաղաքական ուժերը, որոնց անդամները գաղափարական հենքով չեն հայտնվել կուսակցությունում եւ չեն կարող ինքնուրույն որոշումներ կայացնել, բայց ես գալիս եմ այն մտքից, որ կուսակցություններում պետք է գաղափարական մարդիկ լինեն եւ չառաջնորդվեն նեղ անձնական գաղափարային շահերով։ Հակառակ դեպքում մենք չենք ունենա առողջ կուսակցություններ, մենք չենք ունենա առողջ քաղաքական դաշտ եւ քննարկում։ Իմ այս եւ այլ առաջարկները գրավոր կներկայացնեմ համակարգող խմբին եւ հետամուտ կլինեմ,
թե ինչպիսի արձագանքներ կլինեն այդ կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Նազարյան։ Ամբիոնի մոտ է հրավիրում Վարդինե Գրիգորյանը, Հեսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակ։ Համեցեք։ Բարև ձեզ, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, խորհրդարանական կառավարման համակարգում կուսակցություններին վերապահված է ազգային ժողով ձևավորելու բացառիկ իրավունք, ինչն ինքնին հնարավորություն է ստեղծում նաև մեզ համար ավելի հավակնոտ պահանջներ դնել կուսակցությունների առջև որպես յուրահատուկ միավորումներ, պահանջներ, որոնք կդարձնեն կուսակցությունները ավելի ժողովրդավարական եւ ներառական մարմիններ։ Միաժամանակ պետական եւ հասարակական կյանքին մասնակցության ձևերի լայն սպեկտրը չի կարող վերապահվել միայն կուսակցություններին, զրկելով այլ տեսակի միավորներում այդ հնարավորությունից։ Ըստ այդմ մենք առաջարկում ենք ներկայիս կուսակցությունների սահմանման մեջ շեշտ դնել կամ նշել որպես հիմնական նպատակ հանրաքվեների պետական տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցության միջոցով իշխանությունների քաղաքականության ձևավորումը։ Ընդ որում, բացառությամբ Երևան քաղաքի համամասնական ընտրակարգով ձևավորող տեղական ինքնակառավարման մարմինների առաջարկում է մյուսների դեպքում քննարկել քաղաքացիական նախաձեռնությունների առաջադրման հնարավորությունները, ինչպես նաև համամասնական ընտրակարգով ձևավորող թիմերի քանակը ընդլայնել։ Սրանք իհարկե ընտրակարգի քննարկման ժամանակ կլինեն, սակայն որոշակի տրամաբանությամբ կապված են կուսակցությունների մասին օրենքին։ Մինչդեռ սահմանադրությունը ամրագրում է, որ քաղաքացիություն չունեցող, սակայն տվյալ համայնքում 1 տարուց ավել բնակվող անձինք ունեն ընտրելու եւ ընտրվելու իրավունք, այս մարդիկ փաստացի զրկված են իրենց նախընտրած կուսակցության անդամագրվելու, այդ կուսակցության կամ անձամբ իրենց քարտաշահով ֆինանսավորելու հնարավորությունից կամ այլ արդյունավետ մասնակցությունից։ Ըստ այսպիսով սահմանադրությամբ ամրագրված իրավունքը նրանք փաստացի դնում է մեկնարկային անհավասար պայմանների մեջ եւ քաղաքացիության հիմքով անհարկի սահմանափակման անդրադարձել նաեւ ԵԱԿԺՄԻԳ-ը այս վերջին եզրակացության մեջ եւս։ Ըստ այդմ առաջարկում է կուսակցության անդամության եւ կուսակցության քարտաշահի ֆինանսավորման հնարավորություն տարածել ընտրելու իրավունք ունեցող բոլոր անձանց վրա։ Հայեցակարգում նշվեց միայն թեկնածուների մասով, սակայն ընտրելու իրավունք ունեցող անձը եւս պետք է կարողանա իր նախընտրած թեկնածուի քարտաշահին մասնակցել ֆինանսավորման առումով, անդրադառնալով նաեւ այն մտահոգությանը, որ դա փաստացի նաեւ բացառում է 18 տարին չլրացած անձանց անդամությունը, պետք է նշել, որ կուսակցություններում ներգրավման տարբեր ձևեր կան, այսինքն կուսակցությունի պարտադիր անդամներ լինեն որպես ներգրավեն եւ երիտասարդական թևը կարող է զարգանալ նաեւ այլ միջոցներով։ Միաժամանակ կանխելով մտահոգությունները քաղաքացիության հետ կապված, ուզում եմ նշել, որ կարող է լինել իրավաչափ սահմանափակում, որ կուսակցությունը կարող է հիմնադրվել միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող անձանց կողմից։ Այսինքն կուսակցության սովորական անդամ, այսպես ասած, կարող են լինել ոչ քաղաքացիները, ընտրելու իրավունք ունեցող անձինք, իսկ հիմնադիրներ միայն ՀՀ քաղաքացիները։ Ազգային ժողովի ընտրություններում մասնակցության տրամաբանությունը այն օբյեկտիվ հանգամանքն է, որը կարող է թելադրել հիմնադրման եւ գրանցման պահին անդամների նվազագույն թվի սահմանափակումները։ Ըստ այդմ առաջարկում է հիմնադիրների անդամների նվազագույն պահանջը ներկայիս 100-ից իջեցնել մինչև 80, որը ընտրական օրենսգրքով սահմանված նվազագույն թիվն է ներկայացվող, իսկ անդամների թիվը մինչև 300 հոգի։ Անդամների թվի մասին նշվեց նաև հայեցակարգում։ Իդեպ ընդհանրապես կարելի է քննարկել անդամների այս թվի պայմանի ներկայացումը, կարող են կուսակցությունները ներկայացնել ինչքանով է իրանց համար իրատեսական, երբ հիմնադիրներից բացի ներկայացման պահին ներկայացնում են այլ անդամների, ընդ որում այս նաև այն մասն է, որը որ սահմանափակում է փաստացի մարդկանց ազատությունը միավորումներին անդամակցելու, կարող է փաստացի նաև չի հրապարակվում, այս փուլում, գրանցման փուլում պահանջը դնել, որպեսզի հիմնադիրների ցուցակը հրապարակվի, նաև հիմնադիրների նկատմամբ այլ պահանջներ դնել, արդարացված է նրանով, որ օրենքը պահանջում է, որ կուսակցությունը կարող է տվյալ անձը կարող է հիմնադրել մեկ կուսակցություն ընդամենը, այսինքն մենք փաստացի ունենալով այս պահանջը, որը բավականին իրավաչափ է, պետք է նաև դրա ստուգելու մեխանիզմներ ունենանք, ինչը պետք է լինի նրանը, որ կուսակցության հիմնադիրների ցուցակը հրապարակվի։ Այս մասում, հենց այս փուլում նաև առաջարկում ենք, որպեսզի ներառականության ապահովման տեսանկյունից հիմնադիր անդամների, իսկ եթե նաև գրանցման պահին եղած այլ անդամների պահանջը ապահովի, ապա նրանց մեկ սեռի ներկայացուցիչների թիվը չպետք է պակաս լինի 30%-ից։
Այս պահանջը չի կարող կուսակցության գրանցումը մերժելու հիմք հանդիսանալ, սակայն կուսակցությունը կիրազեկվի, որ չի կարող հավակնել մասնակցելու համամասնական ընտրակարգով ընտրությունների, այսինքն կարող է միայն առաջադրել համայնքի ղեկավարի կամ ավականու անդամի թեկնածուներ։ Եթե կուսակցությունը հավակնում է առաջադրվել համամասնական ընտրակարգով, որտեղ ընտրական օրենսգիրքն արդեն իսկ սահմանում է 30% քվոտա եւ իրատեսական է փոփոխությունների արդյունքում սահմանել 40%, ապա լիովին արդարացված է կուսակցությունների կողմից ի սկզբանե խաղի կանոնների ըմբռնումը եւ ընդունումը։ Միաժամանակ կարող է կուսակցության կոլեգիալ մարմինը ղեկավարի կազմում սահմանել սեռերի այնպիսի ներկայացվածություն, որը կարտահայտի այդ կուսակցության ներքին անդամների սեռերի համամասնությունը։ Անդամության որոշակի համամասնությունը այս դեպքում նաև կերևա նրանով, որ կուսակցությունը եթե հիմնադիրների կամ ներգրանցման պահին առկա անդամների ցուցակը ներկայացնում է արդարադատության նախարարության, իսկ հիմնադիր անդամների ցուցակը հրապարակում է, մենք կարող ենք փաստացի տեսնել այդ համամասնությունը։ Կուսակցությունները որպես ներկայացուցչական գլխավոր մարմին ձևավորելու բացառիկ մանդատ ունեցողներ առավել պարտավոր են իրենց ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ ապահովել ներառականություն եւ ներկայացուցչականություն։ Այս պարտավորությունների մի մասը պետք է օրենքով ձևակերպվի որպես պարտադիր պահանջ, իսկ մյուս մասը որպես խրախուսելի վարկ։ Այսպես, գտնում ենք, որ օրենքի փոփոխությունների ընդունումից հետո գրանցվող կուսակցություններն իրենց գրանցման փաստաթղթերի փաթեթում, իսկ գործող կուսակցությունները անցումային դրույթներով սահմանված ժամկետում պետք է ներկայացնեն կուսակցության ներառականության եւ ներկայացուցչական ապահովման քաղաքականություն ամրագրող փաստաթուղթ, որը պետք է ներկայացնի սեռային եւ աշխարհագրական ներկայացվածության համամասնությունը կուսակցության անդամների շարքերում, ներգրավվածության որոշակի համամասնության շարունակական ապահովման ուղղված գործողություններ, ղեկավար մարմինը ձևավորելու սկզբունքներ, համամասնական ընտրակարգով ներկայացվող կուսակցությունների ընտրության մեխանիզմները եւ չափանիշները, երկու սեռերի սոցիալական, էթնիկ, կրոնական տարբեր խմբերի հանդեպ ներառական քաղաքականության սկզբունքները, կուսակցության ընթացիկ գործունեության միջոցառումների տեղեկատվության հաշմանդամություն ունեցող անձանց համար մատչելիություն ապահովման գործողությունները, կուսակցության ընթացիկ գործունեության մեջ ներառականության ներկայացուցչական ապահովման եւ նվազ ներկայացված խմբերի կարողությունների զարգացման ու ներգրավվածության բարձրացման ուղղված գործողությունները։ Այս փաստաթուղթը չի ենթադրում բոլոր խմբերի պարտադիր ներառում։ Այն ենթադրում է, որ կուսակցությունը գնահատում է իր թիրախումբը կամ խմբերը եւ հրապարակում է նրանց ներգրավման առնչությամբ իր սկզբունքները։ Միաժամանակ փաստաթուղթը չպետք է օգտագործվի որևէ խմբի բացառման համար։ Կուսակցության մասնակցության խրախուսման տեսանկյունից պետությունը կարող է աջակցություն ցուցաբերել կուսակցության կողմից թեկնածուների ցուցակի կազմման ժողովրդավարական ձևերի խրախուսմանը։ Օրինակ, եթե կուսակցությունը որոշում է ներկուսակցական նախաքվեարկություն անել ցուցակների կազմման համար, այս դեպքում պետությունը կարող է ապահովել անվճար սրահով, որտեղ իրականացվի այդ primary-ները։ Պետական ֆինանսական աջակցության առումով առաջարկում է նվազեցնել աջակցության տրամադրման շեմը, դրա մասին արդեն նշվեց, մինչև անցողիկ շեմից 2% ցածր կամ մեկ մանդատի համար անհրաժեշտ թվով քվեներ ստանալու չափ։ Միաժամանակ տրամադրվող գումարը բաշխել հավասարապես կամ այնպիսի համամասնությամբ, որը բավարար կլինի կուսակցության առաջնային խնդիրները լուծելու եւ ընթացիկ գործունեությունը ապահովելու համար, չխորացնելով կուսակցությունների միջև մեկնարկային նյութական անհավասարությունը։ Ընդ որում առաջարկում է ֆինանսական աջակցություն տրամադրել նաև թիմ մակարդակում համամասնական ընտրակարգով ընտրությունների մասնակցած կուսակցությունների եւ դաշինքներին։ Ներկայացուցչականության խրախուսման նպատակով առաջարկում է կուսակցություններին տրամադրել նաև լրացուցիչ ֆինանսավորում ազգային ժողովի եւ համամասնական ընտրակարգով թիմ մարմինների ընտրությունների անցողիկ շեմը հաղթահարած այն կուսակցությունների եւ կուսակցությունների դաշինքներին, որոնք մանդատների 40-60%-ը տրամադրել են կանանց։ Լրացուցիչ ֆինանսավորումը կարող է տրամադրվել յուրաքանչյուր ծառի ներկայացվածության ընտրական օրենսգրքով սահմանված նվազագույն շեմից ավելի ներկայացված կանանց տոկոսի չափով։ Եվ այս լրացուցիչ ֆինանսավորումը պետք է օգտագործվի կուսակցության գործունեության ներառականության ուղղված ծրագրերով։ Այստեղ կարող է լինել կարողությունների զարգացում, կարող է լինել թե քարտակի կառուցում գրասենյակի մոտ կամ այլ ձևերով ներառականության ապահովման միջոցառումներ։ Գործող օրենքով կուսակցությունների կասեցման համար սահմանադրական դատարան կարող են դիմել միայն կառավարությունը եւ ազգային ժողովը։ Եվ բացի այն, որ վերանայման ենթակա է ընդհանուր առմամբ կասեցման հիմքերը եւ դրա խստության ու անանշանակության պահը, նաեւ առաջարկվում է, որ վերահսկող մարմնին, որը որ փաստացի ստացվում է հակակոռուպցիոն մարմինը, օժտել հնարավորությամբ անմիջականորեն դիմելու սահմանադրական դատարան կասեցման դեպքերով, միաժամանակ, որ ավելի կարևորն է, մարդու իրավունքների պաշտպանին օժտել կասեցման խնդրանքով սահմանադրական դատարան դիմում ներկայացնելու իրավունքով, եթե կուսակցության մշտապես գործող ղեկավար մարմնի անդամների ելույթներում կամ հրապարակումներում կամ կուսակցության կողմից հրապարակվող քարոզչական կամ ծրագրային նյութերում տարածվում են մարդու իրավունքների կոպտորեն ոտնահարող գաղափարներ։ Առաջարկվում է նախատեսել, որ նշված հանգամանքների հայտ գալու դեպքում պետական լիազոր մարմինը, արդարադատության նախարարությունը, ազգային ժողովի նախագահը կամ մարդու իրավունքների պաշտպանը պարզաբանման նպատակով կարող են դիմել կուսակցության մշտապես գործող մարմնին եւ 30 ժամկետում պարզաբանում չստանալու կամ բավարար
չգնահատելու դեպքում արդեն դիմել սահմանադրական դատարան։ Կասեցման որոշումից 1 տարի անց, կասեցման հիմքերի չվերացման դեպքում կարող է սկսվել դադարեցման գործընթացը։ Այստեղ ինչն է խնդրահարույց, որ մենք փաստացի ունենք կուսակցությունների գործունեության դադարեցման սահմանադրական կարգի տապալման եւ այլ սահմանումներ, սակայն չունենք իրականում մարդու իրավունքների կոպիտ ոտնահարման կամ խտրականություն կամ հանդուրժողականություն քարոզող կուսակցական գործունեություն, որը որևէ կերպ չի կարող կարգավորվել եւ սա չի կարող իրականում տեղավորվել մարդու իրավունքների, հավաքների կամ միավորումների ազատության կոնտեքստում, քանի որ առաջնային դրույթն այն է, որ կուսակցությունները ժողովրդավարական հասարակության միավոր են, հա։ Անհրաժեշտ է դիտարկել նաև մի դրույթ, որը որ այս պահին սահմանադրական փոփոխությունների կարիք ունի, սակայն նաև այստեղ ԵԱԿ-ի կողմից նշվեց, անգործունակության հիմքով կուսակցության անդամության արգելքի վերացումը։ Սա ենթադրում է սահմանադրության մակարդակում անգործունակության ինստիտուտի եւ անգործունակության պատճառով ընտրական իրավունքից զրկվելու հնարավորության վերացում։ Հայաստանը որպես հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության կոնվենցիայի հավասարացած երկիր պարտավոր է վերացնել ինստիտուտը։ Հայաստանը որպես արդեն նաև ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի անդամ առավել եւս պարտավոր է հաշվի առնել այս հանձնարարականը, որը տրվել է եւ ԵԱԿ-ի եւ Վենետիկի հանձնաժողովի կողմից։ Այլ անձի փոխարեն որոշումների կայացումը կամ իրավունքների բացառումը պետք է փոխարինվի աջակցության որոշումների կայացմամբ, որտեղ հնարավորինս հարգված կլինի անձի նախապատվությունը։ Ժողովրդավարություն նշանակում է ընտրությունների որոշումների կայացման հնարավորություն։ Ժողովրդավարությունը չի կարող լիարժեք կամ գործող համարվել այն երկրներում, որտեղ քաղաքացիների մի մասը մշտապես կամ ժամանակավորապես զրկված են այդ իրավունքներից։ Նրանք կարող է երբևէ չօգտագործեն այդ հնարավորությունը, սակայն պետությունը պետք է անի առավելագույնը այս հնարավորությունների ապահովման համար։ Տիկին Գրիգորյան, վերջացրեցիք։ Ես չհասցրեցի խնդրել, որտեղ ինձ նոր տեղեկացրեցին, որ թարգմանիչը չէր հասցնում։ Շնորհակալություն ձեր ելույթի համար։ Շատ բարի։ Ես միայն համառոտ կուզեմ արձագանքել առաջարկներից մեկին, որ առնչվում էր սահմանադրական դատարան դիմելու լիազորություն ունեցող հաստատությունների շրջանակը ընդլայնելուն։ Տրամաբանությունը հասկանալի է, պարզապես այստեղ մենք գործ ունենք սահմանադրական կարգավորման հետ եւ երբ որ քննարկելու կլինենք նաեւ սահմանադրական փոփոխությունները, այստեղ դրա մասին կխոսենք։ Մնացյալի հետ կապված դիտարկումները հասկանալի ընդունեն շնորհակալություն։ Մենք անցնում ենք հաջորդ բլոկին եւ ես ամբողջի մոտ եմ հրավիրում Կարեն Սիմոնյանին, Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր, ով կներկայացնի թե